Sireli Jovut. Hayastani Hara Peduta. Hapaz Kakatine. I saw two Kakteti. Yem Yerpe. I live as Yerpe. Forever Meta. She Hamatakmi. Forever Botan Zukuta. And them Tera Kaktanaki. Բայց ուզում եմ մենք հստակ արձանագրենք որն է ձեր հաղթանակը եւ որն է ձեր հաղթանակի էությունը հաղթանակը այն չէ որ ես ընտրվել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ հաղթանակը այն է որ դուք եք որոշել թե ով լինի Հայաստանի Հանրապետության Կապ չունի թե ով կլինի Հայաստանի Հանրապետության վարչապետ այսօր եւ սրանից հետո միայն մի սուբյեկտ իրավունք ունի որոշելու թե ով լինի իշխանության մեջ եւ այդ սուբյեկտը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է եւ ուրի ոչ Պետական պաշտոնը նախագահ վարչապետ Թե ազգային ժողովի պատգամավոր կամ նախագահ դրանք ընդհանրապես ծառայություն են ժողովրդին եւ սրանից հետո ժողովուրդը պետք է հոգ տանի որ բոլոր պաշտոնյաները վարչապետով նախագահով բոլորով ազնիվ եւ ամենաձոր ծառայել ժողովրդին հակառակ դեպքում ժողովուրդը պետք է անի իր քայլը Այնպես ինչպես արեց 2018 թվականի ապրիլին Եվ ուրեմն Ստանձնելով Հայաստանի Հանրապետության Վարչապետի պաշտոնը Հայտարարում եմ Որ Ծառայում եմ Հայ ժողովրդին ծառայում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ծառայում եմ Արցախի Հանրապետությանը ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը Եվ ուրեմն Գեցե ազատությունը Այո Գեցե Հայաստանի Հանրապետությունը Գեցեք մենք եւ մեր երեխաները Ազատ եւ երջանիկ Հայաստանում Շնորհակալ եմ